Օգոստոսի 23-ին Սևանա լճի շողակաթ համայնքի հարակից լողափնյա տարածքում կայացավ Հայաստանի Հանրապետության վարչապետի գավաթ սիրողական լողի մրցաշարը, որին մասնակցում էին նաև ոստիկանության գնդապետ Էդգար Պետրոսյանը և ոստիկանության մայոր Հայկանուշ Հարությունյանը։ Նշենք, որ երկուսն էլ մրցանակային տեղեր են զբաղեցրել։ Քանի որ ոստիկանության ղեկավարության հանձնարարությամբ մի քանի անգամ ես ղեկավարել եմ վարչապետի գավաթ սիրողական մրցաշարի ծառայությունը ոստիկանության, ինձ մոտ հետաքրքրություն առաջացավ այդ մրցաշարի նկատմամբ և այս անգամ արդեն լող, քանի որ լողով զբաղվել եմ, որոշեցի ինքս էլ մասնակցել։ Սպորտը ոչ միայն ֆիզիկապես է կողպում անձին, այլ նաև ձևավորում է անձին, կամային հատկանիշներ և ընդհանրապես խմբային դաստիարակության մի այսպիսի տեսակ է, հատկապես անչափահասների համար, անչափահասներ, որոնք շատ արագ են ենթարկվում բացասական ազդեցությունների, իսկ սպորտը իր բոլոր դրսևորումներով և ընդհանրապես որպես թիմային միջավայր բավականին դրական ազդեցություն է ունենում անչափահասների անձի ձևավորման վրա։ Պետք է իսկապես կարևորել այն հանգամանքը, որ նմանատիպ մրցաշարերը ոչ միայն խրախուսելի են, այլև առողջ ապրելակերպի գրավական, հատկապես անչափահասների համար, որոնց հետ աշխատանքը հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչության գործառույթների շրջանակում է, և ուսանելի է, որ վարչության ղեկավարությունն ու աշխատակիցները սեփական փորձն են օրինակ դարձնում անչափահասների համար։